toujours peur de ce qu'on ne connaît pas. Հարգելի դատարան, մարդը միշտ վախենում է այն բանից, որը լավ չգիտե։ Et lorsqu'il y a plus d'un an, j'ai visionné de France. Եվ երբ արդեն տարուց ավելի ես Ֆրանսիայի հեռավորությունից դիտում եմ l'image de celui que j'allais défendre sur un brancard, emmené en prison. Երբ հիշում եմ այն տեսարանը, որ այն անձի, որին պաշտպանելու էի, այն անձի պատկերած տեսարանը, որը պատգարակի վրա էր, եւ որին պատգարակի վրա տանում էին դատարան, j'ai eu effectivement peur de l'Arménie, de ses lois, de ses textes, de son code pénal. Ես իսկապես վախ զգացի Հայաստանի, նրա օրենքների, նրա քրեական օրենսգրքի նկատմամբ։ Alors j'ai étudié. Եվ սկսեցի ուսումնասիրել։ J'ai étudié votre législation. Ուսումնասիրեցի ձեր օրենսդրությունը։ J'ai étudié votre droit pénal. Ուսումնասիրեցի ձեր քրեական իրավունքը։ Et j'ai été en surface, rassuré. Գիտեք, մակերեսին եմ մնացել, պիտի ասել այդ ամենին։ Mais les textes ne sont rien. Ce qui fait le droit, c'est ce qu'on fait des textes. Բայց տեքստն ինքնին, օրենքն ինքնին ոչինչ է։ Կարևորը այն է, թե ինչ ես անում այդ օրենքի հետ եւ ինչպես ես այն կիրառում։ Monsieur le Président, je ne comprends pas à quoi a servi un an d'instruction. Հարգելի դատարան, ես չհասկացա, թե մեկ տարվա քննությունը ինչ նպատակի է ծառայել։ Pendant un an, il y a eu des audiences presque chaque semaine. Գրեթե ամեն շաբաթ մեկ տարվա ընթացքում եղել են դատական լսումներ, դատաքննություն։ J'ai lu et étudié chaque compte rendu d'audience où je n'étais pas là. Իմ բացակայության պայմաններում տեղի ունեցած բոլոր դատական նիստերի արձանագրությունները ես ընթերցել եմ։ J'ai entendu, vu, compris mes confrères défendre Vartan et ne cesser de contre-argumenter l'accusation. Ես այդ ամբողջ ընթացքում լսել եմ, ըմբռնել եմ, հասկացել եմ, թե ինչպես են իմ գործընկերները պաշտպանում Վարդանին, ինչպես են հակաճառում մեղադրական կողմի փաստարկներին։ Et au bout d'un an, c'est le point de départ. Բայց մեկ տարի հետո մենք կարծես էլի ելակետում ենք գտնվում, նույն կետում ենք գտնվում։ À quoi sert tout ça? Ուրեմն ինչ նպատակ էր հետապնդում այս ամենը։ Non mais le réquisitoire, c'est l'acte d'accusation. Quelle est la différence? Գիտեք, ես որևէ տարբերություն չտեսա մեղադրական եզրակացության եւ մեղադրական ճառի միջեւ։ Il n'y avait rien dans l'acte d'accusation, il n'y a toujours rien dans le réquisitoire. Ինչպես մեղադրական եզրակացության մեջ որևէ բան չկար, այնպես էլ մեղադրական ճառի մեջ որևէ բան չկա։ On ne répond même pas aux arguments de la défense, ça ne sert à rien. Նույնիսկ չեն փորձում պատասխանել ինչ որ ձևով պաշտպանական կողմի փաստարկներին։ Non seulement on rejette toutes les demandes, mais en plus, on ne répond pas. Ոչ միայն մերժում են բոլոր միջնորդությունները, այլ պարզապես նույնիսկ նեղություն չեն քաշում պատասխանել։ Mais comment voulez-vous sincèrement qu'on n'ait pas le sentiment de l'inutilité totale de cette procédure? Այդ դեպքում ինչպես է կարծում, ինչպես մենք պատկերացնենք, որ այս դատական գործընթացը լիովին անօգուտ մի բան չէ։ Comment ne pas avoir le sentiment que tout est joué d'avance? Եվ ինչպես մենք չմտածենք, որ ամեն ինչ նախապես որոշված է։ Moi, je garde de cette procédure et de cette rencontre avec la justice arménienne. Այս դատաքննությունից եւ Հայաստանի արդարադատության հետ իմ հանդիպումից ես պահպանում եմ l'impression terrible que ce qui vous guide finalement dans vos décisions, ça n'est rien ou tout, c'est plutôt tout sauf la justice. Այդ սոսկալի տպավորությունը, որ այն ամենը ինչ կատարվում է այստեղ, ամեն ինչ է, բացի արդարադատությունից։ On est depuis un an, je constate, dans une forme de télé-réalité entre les audiences. Գիտեք, կարծես reality show-ի հետևես այս դատական նիստերի ընթացքում։ Je lis dans le réquisitoire du procureur qui a quand même le culot d'affirmer que la défense se sert des médias. Ես դատախազի մեղադրական ճառում այն փաստարկն եմ կարդում, որ իբրև թե պաշտպանական կողմը օգտվել է ԶԼՄ-ներից։ Attendez, avant même que celui-ci rencontre son tribunal, avant même que celui-ci ait pu s'exprimer devant son juge, un film. Այս անձը
հայտնվեր դատարանում, երբ կարողանար դատավորի հետ խոսել, արդեն իսկ շրջանառվում էր մի ֆիլմ հայկական հեռուստատեսությամբ։ Un film le montrait sans problème aucun, au volant de sa voiture, complètement ivre, en train de téléphoner, de mettre la musique à fond et de rouler à 150 à l'heure. Արդեն մի ինչ-որ ֆիլմ էին նկարել, որտեղ ներկայացվում էր իմ պաշտպանյալը, մեքենայում շատ բարձր երաժշտության ներքո, հարբած վիճակում եւ հեռախոսը ձեռքին։ Mais c'est bien évidemment la défense qui se sert trop des médias. Եվ այնուամենայնիվ պետք է ասել, որ պաշտպանությունն է օգտվում ավելի շատ ԶԼՄ-ներից։ Vous savez, en France, il n'y a pas de caméra, Գիտեք, Ֆրանսիայում դատական նիստերի դահլիճում չկան կամերաներ, il n'y a pas de micro, չկան խոսակողներ, il n'y a même pas de téléphone portable, c'est interdit en նույնիսկ audience. բջջային հեռախոսներ չկան, դրանք արգելված են ներս բերել։ C'est interdit. Արգելված է ուղղակի։ Et parfois même, on va dire 2 fois sur 10, Եվ 10-ից 2 դեպքում կարելի է ասել նույնիսկ, même un journaliste avec son stylo et son papier n'est pas autorisé à entrer. նույնիսկ լրագրողը իր գրիչով եւ իր թղթով նույնիսկ նրան են արգելում մուտք գործել նիստերի դահլիճ։ Et c'est étrange, voyez-vous, ça participe de la sérénité des débats. Որտեղ գիտեք, այս ամենը մաս է կազմում անաչառ հանգիստ պայմաններում գործի քննությանը։ Parce que tant que la justice est un spectacle, Քանի դեռ արդարադատությունը ներկայացման նման մի բան է դառնում, elle n'est pas au service de sa définition même. այն չի ծառայում իր սահմանմանն իսկ։ Et si les journalistes sont là aujourd'hui et font très bien leur métier, Եվ եթե այսօր լրագրողներն այստեղ են եւ հրաշալիորեն կատարում են իրենց աշխատանքը, c'est parce que la transparence exige qu'ils soient là. դա պարզապես թափանցիկության նկատառումները է, որտեղ թափանցիկությունն է դա։ Monsieur le Président, le jour où la justice arménienne Հարգելի դատարան, այն օրը, երբ Հայաստանի արդարադատությունը aura la confiance de son peuple, կվստահի, արդեն կարժանանա է ժողովրդի վստահությանը։ on n'aura plus besoin de caméras et de médias. Այլևս ԶԼՄ-ների եւ տեսախցիկների կարիք չի լինի ձեր նիստերի դահլիճներում։ La difficulté, c'est que la transparence, en justice arménienne, elle commence par les médias. Խնդիրը ինչն է, որ ցավոք սրտի արդարադատության մեջ թափանցիկությունը սկսվում է միայն ԶԼՄ-ներից Mais Հայաստանում։ moi, je veux bien jusqu'où exactement on va considérer que ce sont des petites erreurs et des petites infractions qui ne sont pas substantielles. Եվ մինչև երբ կարելի է պնդել, որ խոսքը փոքր աննշան իրավախախտումների մասին է, ոչ էական իրավախախտումների։ Un enquêteur qui arrache un stylo, Որ ասենք թե քննիչներից մեկը մարդու ձեռքից խլել է գրիչը, un collaborateur de la police qui change son nom. ոստիկանության աշխատողը փոխել է իր անունը։ Non mais écoutez, si Vartan Pétossian était vraiment coupable, on n'aurait pas eu besoin de ça. Եթե նայեք, եթե Վարդան Պետրոսյանը իսկապես մեղավոր լիներ, այդ ամենի կարիքը չէր լինի։ Moi, substantiel, pas substantiel, mais si véritablement il n'y avait aucune difficulté pour démontrer sa culpabilité, pourquoi tricher, même non substantiellement, voyez-vous? Նայեք, ասում եք էական թե ոչ էական խախտումներ, բայց եթե Վարդան Պետրոսյանը մեղավոր լիներ, ապա ինչու հարկ պիտի լիներ այդ բոլոր խախտումների, հա? Եթե նույնիսկ դրանք ոչ էական խախտումներ են։ C'est la même question, pourquoi on s'est accroché à l'alcool? Parce qu'on n'avait rien. Նույն հարցներ տալիս եմ ալկոհոլի հետ կապված, որովհետև ինչու առաջ քաշվեց այդ վարկածը, որովհետև ոչ մի բան չկար։ Et on continue. Que l'avocat des victimes fasse son métier, qui là en l'occurrence, en tout cas, il ne sait pas le faire, mais c'est pas grave. Qu'ils disent, nous on croit encore à l'alcool, c'est pas grave, on lui pardonne. Mais, vas-y. Նայեք, եւ շարունակվում է դեռ դա։ Նույնիսկ եթե դժոխ կողմի փաստաբանը ասում է, որ հա, մենք ոչինչ ալկոհոլ օգտագործել է, բայց մենք աչք ենք փակում դրա վրա։ Mais que le procureur vous dise, Բայց երբ դատախազն ասում է dans son réquisitoire, իր մեղադրական ճառում, que le doute doit profiter à l'accusé sur l'alcool, mais les bras m'en tombent. Hein. գիտեք, երբ ասում է, որ այդ կասկածը կա ալկոհոլ օգտագործելու, բայց կասկածը մեկնաբանվում է հոգուտ մեղադրյալի, ես ուղղակի արդեն չգիտեմ ինչ ասեմ։ Mais il n'est pas mis en accusation pour l'alcool. Բայց մարդուն չեն մեղադրում ալկոհոլ օգտագործած լինելու համար։ Donc il n'y a pas de doute qu'il doit lui profiter ou pas, il n'est pas accusé de ça. Ուստի եւ կասկած չի կարող լինել, որը մեկնաբանվի հոգուտ նրա, որովհետեւ նա դրանում չի մեղադրվում։ Tant que les magistrats tordront les lois et les textes,
քանի դեռ դատախազները այսպես ինչ ձևով ուզեն կարող են, ինչ ուղղությամբ ուզեն կարող են փոխել օրենքները, la justice arménienne n'existera pas. Հայաստանում արդարադատություն չի լինի։ C'est un réquisitoire vide. Այսինքն մեղադրական ճառը լիովին դատարկ է։ C'est un réquisitoire qui vise plus mon confrère que Vartan Petrosyan. Այն ավելի շատ ուղղված է իմ գործընկերոջը, քան Վարդան Պետրոսյանին։ C'est un réquisitoire qui accuse Vartan Petrosyan de se défendre. Այսինքն այդ մեղադրական ճառով մեղադրում են Վարդան Պետրոսյանին պաշտպանվելու համար։ Mais il est toujours plus facile d'accuser l'avocat que l'accusé quand on n'a rien contre l'accusé, ça c'est sûr. Գիտեք, միշտ էլ այդպես է, երբ ամբաստանյալին մեղադրելու բան չունես, հեշտությամբ թեքվում ես փաստաբանի կողմը եւ նրան ես սկսում։ Parce que s'il y a une vérité dans ce tribunal, c'est que le procureur a plus de choses à reprocher à Nikolai qu'à Vartan Petrosyan. Ça c'est sûr. Եթե մի ճշմարտություն կա այս դատարանում, դա այն է, որ դատախազը ավելի շատ բան ունի, որը մեղադրում է Նիկոլայ Բաղդասարյանին, քան Վարդան Պետրոսյանին։ Mais vous n'avez répondu à rien, mais à rien. Բայց դուք ոչ մի բանի չպատասխանեցիք, ոչ մի հարցի։ Vous faites comme si rien n'avait été démontré, rien n'avait été dit. Vous faites comme si vous étiez aveugles et sourds, mais ils ne le sont pas. Գիտեք, դուք այնպես եք ձեզ պահում, կարծես կույր եք եւ խուլ եք, ոչ մի բան չեք լսել, ոչինչ չեք եւ միայն դատարանի դահլիճում ներկայանցին են լսում։ Vous répondez à rien sur le téléphone, vous répondez à rien sur la vitesse. Չեք պատասխանում հեռախոսի հետ կապված հարցին, դուք չեք պատասխանում արագության հետ կապված հարցին։ Vous ne répondez à rien sur les déclarations de Vartan qui sont constantes depuis le début. Vous ne faites comme si rien n'existait. Դուք չեք պատասխանում Վարդանի հայտարարություններին, որոնք չեն փոփոխվել դատաքննության սկզբից։ Դուք ոչ մի բանի չեք պատասխանում։ En fait, ce que vous avez retenu d'un an d'instruction, c'est le comportement d'un avocat. Մի հատ բան, որ ձեր մտքում մնացել է այս գործի քննությունից, փաստաբանի պահվածքն է։ Moi, j'ai le sentiment, mais vraiment d'un immense gâchis. Իմ տպավորությունը մի հսկայական խառնաշփոթի մասին է։ Et je peux vous assurer qu'en venant ici la première fois, même avec les images de Vartan Petrosyan sur un brancard, Եվ ուզում եմ վստահեցնել ձեզ, որ նույնիսկ առաջին անգամ գալով այստեղ եւ արդեն ունենալով պատգարակի վրա Վարդան Պետրոսյանի պատկերը, je croyais encore que quelque chose serait possible ici. ես կարծում էի, որ այնուամենայնիվ ինչ որ բան հնարավոր է կատարել, ինչ որ բան հնարավոր է այստեղ։ Mais je suis sidérée par ce qui se passe. Je suis sidérée par ce champ de ruines judiciaires. Զարհուրած եմ այս դատական այս ավերածությունների դաշտից։ Qui me demandait la dernière fois, mais pourquoi vouloir emprisonner Vartan Petrosyan? Absolument. Ով էր հարցնում այն ժամանակ, ինչու են ուզում անպայման Վարդան Պետրոսյանին լիբերալ ու Non, emprisonner, garder en prison. Բանտում պահել։ Mais d'abord, je constate quand même, parce qu'il n'y a pas que le droit arménien que j'ai étudié, il y a aussi les faits divers arméniens sur 1 ou 2 ans, voyez-vous. Գիտեք, ես պիտի խոստովանեմ, որ ոչ միայն Հայաստանի օրենսդրությունն եմ ուսումնասիրել այս ժամանակահատվածում, այլ նաև զանազան դեպքեր, որոնք եղել են քրեական եւ այլ դեպքեր, որոնք կատարվել են Հայաստանում։ Pourquoi en Arménie, pour certains accidents mortels, on est poursuivi? Ինչու Հայաստանում որոշ մահվան ելքով այդ ճանապարհային պատահարների համար մարդիկ քրեական հետապնդման են ենթարկվում, Et pour les mêmes accidents mortels, on n'est pas poursuivi. նույնպիսի հետևանքներով վթարների համար ոմանք չեն ենթարկվում։ Non mais pourquoi les textes s'appliquent, et mal, et s'appliquent mal d'ailleurs, à certains et pas à d'autres? Ինչու օրենքը կիրառվում է եւ վատ է կիրառվում ոմանց նկատմամբ եւ չի կիրառվում ընդհանրապես մյուսների նկատմամբ։ Pourquoi un acteur arménien très connu qui, il y a 1 an, se rend coupable d'un accident mortel? Ինչու օրինակ մեկ այլ հայ դերասան, որը 1 տարի առաջ մահվան ելքով այդպիսի վթարի մեջ է հայտնվել, fuit l'Arménie pendant 1 an, փախուստի է դիմում 1 տարվա ընթացքում, est arrêté այնուհետև ձերբակալվում et est libéré sous caution. եւ գրավի դիմաց ազատ արձակվում։ Monsieur le Président, c'est la même loi, c'est le même texte, c'est le même pays. Նույն երկրի մասին է խոսքը, նույն օրենքների մասին է խոսքը։ Et à partir de là, la confiance en la justice arménienne, elle commence comment et par où? Եվ դրանից հետո հարց է ծագում, ինչպես եւ որտեղ է սկսվում վստահությունը Հայաստանի օրենքների եւ արդարադատության նկատմամբ։
Pourquoi faut-il et fallait-il emprisonner Vartan Petrosyan? Moi, je ne peux pas répondre à cette question, sauf quand on me dira pourquoi est-ce que certains ne sont pas poursuivis. Ես կարողանամ պատասխանել այն հարցին, թե ինչու են ցանկացել բանտարկել Վարդան Պետրոսյանին, միայն այն բանից հետո, երբ մյուսները կպատասխանեն, թե ինչու այլ նմանատիպ պատահարների հետևանքով այլ անձանց չեն հետապնդել քրեորեն. Et pourquoi certains sont placés sous contrôle judiciaire quand d'autres vont en détention provisoire sur une civière, sur un brancard? Ինչու ոմանք ազատ են արձակում այն դեպքում, երբ մյուսները պատգարակի վրա ուղղակի ուղարկվում են բանտ. Mais il y a aussi ce cercle vicieux qu'il faut forcément légitimer. Սա մի արատավոր շրջան է, որ այնուամենայնիվ ինչ որ ձևով պետք է օրինականացնել. Vous commencez une procédure avec cette violence judiciaire-là. Եվ դուք սկսում եք այս ամբողջ գործընթացը այս դատական բռնությամբ. Vous commencez une procédure en amenant le responsable, pas le coupable, hein, c'est pas la même chose et j'y reviendrai, mais le responsable d'un accident de voiture à moitié mourant sur un brancard en prison. Դուք սկսում եք այդ վթարի պատասխանատուին, ես կրկնում եմ, ընդգծում եմ պատասխանատուին եւ ոչ թե մեղավորին, պատգարակի վրա բանտ տանելով. Est-ce que vous pouvez plus après c'est faire marche arrière parce que sinon vous démontrez que vous êtes trompé? Դրանից հետո դուք կարող եք յետքայլ կատարել եւ ապացուցել, որ դուք սխալվել եք. Quand on est si sûr de devoir utiliser cette violence judiciaire-là, երբ մարդը այդքան վստահ է, որ պետք է կատարի այդ դատական բռնությունը. On est obligé ensuite de construire une culpabilité et de faire n'importe quoi. Դրանից հետո ես կարծում եմ մարդը արդեն ստիպված է լինում կառուցել այդ մեղադրանքը, ցույց տալ, որ ինքը սխալ չի եղել այս ամենը անելը. Il faut avoir la maturité judiciaire Պետք է ունենալ դատական հասունություն, de faire marche arrière. հետքայլ կատարելու համար. Et moi je pense que la justice arménienne dans ses textes et dans son peuple elle en est capable. Եվ ես կարծում եմ, որ Հայաստանի արդարադատությունը իր օրենքներով եւ իր ժողովրդով այդ դրա հնարավորությունն ունի, ի վիճակի է դա. Reste encore à prouver qu'elle en est capable chez les magistrats. Մնում է որ ապացուցվի, որ արդարադատությունը դա կարող է անել նաեւ դատավորների եւ դատախազների մակարդակով. Je disais responsable mais pas coupable parce qu'on mélange deux registres et ça arrange tout le monde là. Գիտեք, ես ասացի պատասխանատու, բայց ոչ մեղավոր, որովհետև կարծում եմ, որ խառնել է այս երկու հասկացությունների երևի բոլորի շատերի շահերից է ելնում. On utilise le droit pénal Օգտագործում է քրեական իրավունքը à mauvais escient. վատ ձևով. Quand Vartan Petrosyan dans ses déclarations Երբ իր հայտարարություններում Պետրոսյանը s'adresse aux victimes, դիմում է տուժողներին va parfois jusqu'à dire que ces deux enfants décédés եւ նույնիսկ ասում, որ այդ երկու զոհված երեխաները ce sont ses enfants aussi. իր երեխաներն են նաեւ. C'est parce qu'ils se sentent responsables. Դա նրա համար է, որովհետեւ ինքը պատասխանատու է իրեն համարում այդ ամենը. Parce que chacun d'entre nous aurait bien évidemment ce réflexe et cette humanité-là. Որովհետև մեզնից յուրաքանչյուրը երևի այդպիսի վերաբերմունք եւ այդ մարդասիրական մոտեցումը կունենար. Parce qu'en dans le drame d'un accident de voiture, celui qui est vivant est forcément responsable de ceux qui sont morts. Որովհետև ամեն անգամ երբ վթարի այդպիսի դրամա է տեղի ունենում, մշտապես ողջ մնացածը իրեն մեղավոր է համարում մահացածի համար. Mais pas coupable pénalement, c'est pour ça que vous êtes obligé de tricher pour démontrer la culpabilité. Քրեորեն մեղավոր չէ դրա համար մարդը եւ հենց այստեղ է որ դուք քրեորեն դուք ուղղակի կեղծում եք, որպեսզի ապացուցեք նրա մեղավորությունը. Vous savez, en France, Գիտեք Ֆրանսիայում ce texte-là, այս օրենքը qui punit l'homicide involontaire d'une personne qui conduit une voiture, վարորդին ուրեմն անզգույշ սպանության համար մեղադրող տեքստ այդ օրենքի հոդվածը prévoit une peine de 0 à 5 ans. նախատեսում է 0-ից մինչև 5 տարվա ազատազրկում. Mais attention, Բայց ուշադրություն դարձրեք. il faut véritablement démontrer Իսկապես պետք է ապացուցել, un acte délibéré, որ մարդը կանխամտածված, հատուկ մտածված է արել դա, une violation délibérée որ հատուկ խախտել է երթևեկության կանոնները, du code de la route ou en tout cas des lois et des règlements. Et c'est porté au maximum de 7 ans d'emprisonnement s'il a bu. Եվ ուրեմն առավելագույն պատժաչափ տրվում է մարդուն, եթե նա նաև
խմած հարբած վիճակում է վարել, s'il a consommé des stupéfiants, եթե թմրամիջոցներ է օգտագործել, s'il a conduit sans permis de conduire, առանց վարորդական իրավունքի է վարել մեքենան, etc., etc. եւ այլն եւ այլն։ Les circonstances aggravantes en droit français Այսինքն Ֆրանսիայի օրենքով իրավունքով այդ ծանրացուցիչ հանգամանքները elles sont liées à la dangerosité du conducteur. կապված են վարորդի ուրեմն արարքների վտանգավորության հետ։ Elles ne sont pas liées à la conséquence de l'acte qui n'a pas été voulu. Կապված չեն այն հետևանքների հետ, որոնք իր կամքից անկախ են տեղի ունեցել։ Votre code pénal Ձեր քրեական օրենսգիրքը augmente la peine en fonction du nombre de morts, mais ça n'a pas de sens. ավելացնում է ուրեմն պատժաչափը հաշվի առնելով զոհվածների թիվը։ Vous êtes- իմաստազուրկ է։ Vous êtes dans une faute par imprudence. Vous êtes dans une faute par imprudence. Սա անզգույշ կատարված արարք է։ C'est-à-dire que celui qui est coupable de ça Անձը, որ մեղավոր է դրանում, ne l'a pas voulu. չի ցանկացել դա, չի մտածել։ Comment peut-il être condamné plus fortement alors que Ինչ les պես conséquences ne lui appartiennent pas? Ինչպես կարելի ավելի մեծ պատժաչափ նախատեսել մարդու համար, այն հետևանքների համար, որ ինքը չի նախատեսել եւ չի ցանկացել։ Ce que le droit pénal sanctionne, c'est la dangerosité d'une personne. Այնինչ քրեական իրավունքով պատժվում մարդը իր արարքների վտանգավորության համար։ Ce que le droit pénal sanctionne, ce n'est pas le mal qui a été fait, mais le mal qu'on a voulu faire et que l'on a fait parce qu'on l'a voulu. Քրեական իրավունքը պատժում է ոչ թե այն չարիքի համար, որ պատճառվել է, այլ այն չարիքի, որ մտադրված են եղել պատճառել։ Vous n'avez jamais réussi à démontrer Երբեք ձեզ չհաջողվեց ինձ ապացուցել, que Vartan Petrosian était coupable de l'infraction dont vous êtes saisi, vous. որ Վարդան Պետրոսյանը մեղավոր է այն արարքի համար, որը դուք քննում եք։ Et parce qu'on a réussi de ce côté-là Եվ քանի որ այս կողմը, պաշտպանական կողմը կարողացավ à vous démontrer qu'il était innocent, ապացուցել Վարդան Պետրոսյանի անմեղությունը, vous avez rejeté toutes les requêtes de la դուք défense մերժեցիք բոլոր միջնորդությունները պաշտպանական կողմի et le procureur եւ դատախազը a refusé de répondre à la démonstration d'innocence. նաեւ մերժեց պատասխանել ուրեմն անմեղության ուրեմն ապացույցին։ Pour tenter de faire croire qu'elle n'existait pas. Տպավորություն ստեղծելու համար, որ այդպեսին գոյություն չունի։ Monsieur le Président, Հարգելի դատարան, je sens que quelque chose de profondément injuste se joue là depuis le début. ես զգում եմ, որ խորապես անարդար մի բան է կատարվում այստեղ, ի սկզբանե, սկզբից եւ ետ։ Monsieur le Président, je n'ai jamais rencontré encore un citoyen arménien qui ait confiance en la justice de son pays. Հարգելի դատարան, ես դեռևս Հայաստանում որևէ քաղաքացի չեմ հանդիպել, որը վստահի իր արդարադատությանը, իր երկրի արդարադատությանը։ Alors que ce pays a les textes, Այն դեպքում, երբ այս երկրում կան բոլոր օրենքները, a la culture կա մշակույթ et a la maturité եւ կա հասունություն, d'avoir une justice digne de ce nom. ունենալու այդ անվանը արժանի արդարադատություն։ Alors que ce pays a la maturité de comprendre qu'on peut être responsable sans être coupable. Այն դեպքում, երբ այս պետությունը հասուն է հասկանալու համար, որ մարդ կարող է լինել պատասխանատու առանց մեղավոր լինելու։ Alors que ce peuple a la maturité, c'est certain de comprendre que la prison ne sert pas Այն դեպքում, երբ այս ժողովուրդը այնքան հասուն է, որ հասկանում է, որ բանտը այն վայրը չէ եւ բավարար չէ բանտը, à la victime, որպեսի անպայման որպեսի բավարարություն տա տուժողին։ mais qu'elle ne doit servir qu'à protéger la société de gens dangereux. Եվ բանտը նրա համար է, որպեսի հասարակությանը անվտանգ դարձնի վտանգավոր անձանցից։ Monsieur le Président, si vous acceptez tout cela, si vous déclarez coupable Հարգելի Vartan դատարան, Petrosian, եթե դուք ընդունում եք այս ամենը, եթե դուք Վարդան Պետրոսյանին համարում եք մեղավոր, ça va vouloir dire quoi? Ça va vouloir dire que դա ինչ է նշանակելու։ Vartan Petrosian, avec ce qu'il est, ce qu'il vous montre depuis 30 ans, Որ Վարդան Պետրոսյանը այնպեսին ինչպես նա կա, ինչպեսի նա ձեզ ներկայանում է արդեն 30 տարի ի վեր, ment délibérément à votre tribunal et aux victimes դիտավորյալ կերպով մտածված կերպով սուտ է ասում եւ կեղծում է դատարանում եւ սուտ է ասում տուժողներին pour échapper à sa responsabilité? խույս տալու համար իր պատասխանատվությունից Monsieur le Président, vous jugez aussi une personnalité, attention.
Հարգելի դատարան, դուք այստեղ նաև դատում եք մի անհատականության եւ խնդրում եմ ուշադրություն։ La crédibilité d'une version, elle est aussi la crédibilité de celui qui l'apporte. Որևէ ուրեմն փաստարկի ուրեմն արժանահավատությունը նաև այն անձի արժանահավատությունն է, որը այդ փաստարկը ներկայացնում է։ Mais cet homme est incapable de ne pas regarder en face ce qu'il aurait fait. Այս անձը այն անձը չէ, որ չկարողանա նայել բաճակատով նայել այն ամենին, ինչ տեղի է ունեցել։ Pour échapper à la prison, et ça tout le monde le sait. Եվ խույս տա, միայն դրա համար խույս տա բանտից, եւ բոլորը գիտեն դա։ Dans le scénario que l'accusation n'arrive même pas à construire, Այն սցենարով, որ մեղադրական կողմը նույնիսկ չի կարողանում կառուցել, il manque surtout ça, voyez-vous. այդ սցենարում հենց սա է բացակայում։ L'imagination que Vartan Petrosian puisse tricher à ce point et ne pas regarder en face. Այն որ Վարդան Պետրոսյանը ի վիճակի լիներ այդ աստիճանի կեղծելու եւ կարողանալու մարդկանց աչքերի մեջ նայել։ Ce dont on essaye de le croire responsable. Եվ դրանով փորձում են նրան մեղավոր եւ պատասխանատու համարել։ Alors je ne sais pas parce que bien évidemment lorsqu'on est dans une insécurité judiciaire comme celle-là, Ես չգիտեմ, երբ մարդը գտնվում է այսպիսի դատական անվտանգության վտանգավորության պայմաններում, այսպես։ On se dit mais est-ce que je peux ne plaider que la relaxe? Ou on se dit mais est-ce que je ne peux plaider que la relaxe ou dois-je aussi finalement essayer de parler de la peine si vous le déclarez coupable? Ես չգիտեմ այլևս, արդյոք պետք է խոսեմ միայն նրա ազատ արձակման, թե նաև պատժաչափի մասին, պատժի մասին։ En France, je refuse toujours ça. Ֆրանսիայում ես միշտ մերժում եմ այդպես վարվել։ En France, quand je plaide l'innocence, Երբ ես մարդուն ներկայացնում եմ, իմ վստահորդին ներկայացնում եմ որպես անմեղ, je ne plaide que cela. անպարտ։ Ես միայն դրա մասին եմ խոսում, նրա անպարտության, անմեղության մասին եմ խոսում դատարանում։ Et si en France le procureur réclame 10 ans contre mon client, Եվ երբ դատարանում դատախազը պահանջում է 10 տարվա ազատազրկում իմ վստահորդի համար, et que je plaide la relaxe dans l'innocence, ես պահանջում եմ ազատ արձակել եւ անմեղության հիմքով, je ne dis pas un mot sur ces 10 ans. Ես ընդհանրապես չեմ խոսում այդ 10 տարվա ազատազրկման մասին, չեմ հիշատակում դա ուղղակի։ Mais ici, c'est pas possible. Բայց այստեղ դա անհնարին է։ Ici, c'est pas possible parce qu'on n'est pas dans la sécurité juridique. Անհնարին է, որովհետեւ մենք իրավական ապահովություն չունենք։ Ici, ce n'est pas possible parce que jusque-là, vous avez fait ce que vous voulez, parfois n'importe quoi des textes. Որովհետեւ այստեղ դուք ինչ ուզել եք արել եք տեքստերի, ինչպես ուզել եք վարվել եք տեքստերի հետ եւ նույնիսկ Ici, ce n'est pas possible parce que j'ai véritablement, non pas le sentiment, mais presque la preuve établie noir sur blanc qu'on n'entend pas et qu'on est sourd à ce qu'on vous dit. Ուղղակի արդեն այստեղ զգում ես, որ ձեզ չեն լսում եւ ուղղակի խուլ են ձեր բոլոր փաստարկների նկատմամբ։ Quand on requiert 6 ans et demi d'emprisonnement, quand on requiert 6 ans et demi de privation de liberté pour un accident de la route, երբ ճանապարհային պատահարի համար պահանջում են 6.5 տարվա ազատազրկում, on a au moins la décence de le motiver. Գոնե պարկեշտություն պետք է ունենալ դա հիմնավորելու։ On essaye au moins par 3 mots de dire pourquoi. Գոնե 3 բառով պետք է փորձել ասել ինչու։ 6 ans et demi. Ինչու 6.5 տարի։ Sinon, c'est de la loterie. Եթե ոչ դա կարծես վիճակախաղ լինի։ Et c'est scandaleux. Եվ դա իսկապես խայտարակություն է։ Vous savez, pour rejoindre la peine et la relaxe, je vais vous raconter quelque chose. Նորից անդրադառնալով ուրեմն պատժին եւ նաեւ ազատ արձակմանը կուզենայի մի բան ձեզ ներկայացնել։ Vous n'avez pas de juré en Arménie. Հայաստանում երթվյալ ատենակալներ չկան։ Et c'est bien dommage. Եվ ցավալի է դա։ Parce que finalement, quand les citoyens sont si actifs Որովհետեւ երբ քաղաքացիները այսքան ակտիվ են ինչ կան dans la justice, ils devraient pouvoir juger aux côtés des magistrats. Նրանք պետք է անպայման նստած լինեն դատավորների կողքին եւ կարողանան նաեւ իրենց կողմից դատել։ En tout cas, sachez qu'en France, Ամեն դեպքում գիտեք, որ Ֆրանսիայում quand la peine de mort երբ մահապատիժ était appliquée, nous sommes au 19e siècle dans mon histoire. Մահապատիժը կիրառվում էր, ես խոսում եմ մեր պատմության 19-րդ դարի մասին։ Quand Victor Hugo commençait Երբ Վիկտոր Հյուգոն սկսում էր à se battre contre la peine de mort, պայքարել մահապատժի դեմ, dans la loi, les jurés օրենքով երթվյալ ատենակալները décidaient
de la culpabilité, mais pas de la peine. Իրենք միայն որոշում էին կայացնում մարդը մեղավոր է թե ոչ, բայց չէին խոսում պատժի մասին, պատժաչափի մասին։ Seuls les juges s'occupaient de la peine. Դատավորները արդեն պատժաչափը սահմանում են։ Et le problème, voyez-vous, c'est que Սակայն խնդիրը հետևյալն էր։ les jurés, lorsqu'ils déclaraient coupable un coupable de crime, Երբ ասենք որևէ հանցանքի համար մարդուն համարում էին մեղավոր ատենակալները, savaient que les magistrats իրենք allaient, գիտեին, որ savaient que les magistrats allaient le condamner à mort. դատավորները մահվան են դատապարտելու այդ մարդուն։ Et c'est comme ça que pendant des années, Այդպես տարիներ շարունակ les jurés ont acquitté des coupables ատենակալները սկսեցին անմեղ համարել pour ամբաստանյաններին, qu'ils échappent à la peine de mort. որպեսզի նրանք խույս տան մահապարժից։ Je raconte cela parce que, Ես ներկայացրեցի սա ձեզ, Monsieur le Président, je n'arrive pas à plaider դատարան, sur la peine. որտեղ ես չեմ կարող ընդհանրապես քննարկել պատժաչափի հարցը։ Dans cette affaire, je n'arrive pas à vous dire que 4 ans, ce serait plus juste que 6 ans et demi. Ես չեմ կարող ասել 4 տարին ավելի արդարացի կլիներ թե կամ 6.5 տարին։ Je n'arrive pas à vous dire que finalement, allez, bon, il est certes innocent, mais quelque part, comme vous êtes contraint par je ne sais pas quelle force, ou en tout cas, on le sait, de le déclarer coupable, Ես չեմ կարող ասել որ հա չնայած ինքը անմեղ է, ես գիտեմ որ անմեղ է, բայց դուք ըստ էության ինչ որ ճնշումների ներքո դուք ստիպված եք ինչ որ պատժաչափ սահմանել, je ne peux pas vous demander de le condamner à la plus petite des peines. ես չեմ կարող ձեզ ասել որ գոնե նվազագույն պատժաչափը սահմանեք նրան, Parce que cet homme-là, on lui doit l'innocence. որովհետև այս մարդը անմեղ է։ Vous savez, un journaliste hier m'a demandé un pronostic. Երեք գիտեք լրագրողներից մեկը ասաց ինչ կանխատեսում ունեք վաղվա։ Je lui ai dit que cette question, elle est posée partout, tout le temps, à chacune des affaires que nous avons à défendre, nous les avocats. Ես ասացի որ ընդհանրապես բոլոր գործերով որ մենք զբաղվում ենք, փաստաբաններից այս հարցը տալիս են։ Et que je m'étais toujours refusé Եվ ես միշտ մերժել եմ, հրաժարվել եմ à avoir un pronostic parce que j'avais confiance en la justice կանխագուշակություններ անել, որովհետև ես վստահում եմ արդարադատությանը de mon pays. իմ երկրի։ Mais je lui ai dit aussi Ժուրնալիստին ասացի նաև, que j'étais tombée amoureuse de l'Arménie ես որ սիրահարվել եմ Հայաստանին, et qu'il me restait une once de confiance en votre justice. Գոնե մի նշույլ, մի փոքր նշույլ վստահություն դեռ պահպանում եմ Հայաստանի արդարադատության նկատմամբ։ Monsieur le Président, Հարգելի դատարան, Vartan Petrosyan, je vous le confie. Վարդան Պետրոսյանին ձեզ եմ հանձնում։ Je vous le confie avec tout ce que la justice arménienne rate depuis des années. Ես ձեզ եմ հանձնում այն ամենով, այն բոլոր ձախողումներով, որ ունեցել է Հայաստանի արդարադատությունը տարիներ շարունակ։ Ne gâchez pas, Խնդրում եմ, n'insultez pas չփչացնեք, cette merveilleuse chance et ce terrible pouvoir que vous avez de rendre justice. Այն հսկայական, այն հիանալի հնարավորությունը եւ այն ահռելի պատասխանատվությունը եւ իրավունքը, որ դուք ունեք արդարադատություն իրականացնելու համար։